Ռուսաստանի տարածքից Pan-Armenian TV-ի բոլոր նախագծերը ավելի հեշտ եւ արագ կարող եք դիտել Վկանտակտեում։ Pan-Armenian TV պաշտոնական էջում։ մենք արդեն Վկանտակտեում ենք։ Ռուսաստանի տարածքից մեզ կարող եք դիտել Pan-Armenian TV-ի պաշտոնական էջում։ Բաչ թողնեք։ Իմ ընտանիքը ես ուրիշ ոչ ոքի չեմ կարող վստահել քեզնից բացի։ Ասա որ կանես խնդրանքս։ Կանեմ։ Բայց դու էլ նենց մի խոսիր, որ ես վերջն է։ Էդ էլ իմ խնդրանքն է։ Կլինի։ Հա։ Կլինի։ Գոր։ Պատկերացնում եմ հիմա ինչ է կատարվում հոգու մոտ։ Ինձ թվում էր ես կյանքում էլ նենց բան չի լինելու, որ ինձ զարմացնի։ Ինձ թվում էր Դիանա արդեն ամեն ինչ հասցրել է անի, բայց Գոր։ Էմիլի մասին մոռացի խնդրում եմ։ Հասկանում եմ, որ խոսքը ուղղակի ինչ-որ վնասվածքի մասին չի, որ մարդ է մահացել։ Բայց դու էլ լսեցիր, որ ամեն ինչ պատահաբար է եղել։ Դիանան դիտավորյալ չի արել ու հաստատ ինքն էլ է շատ տանջվել։ Հեշտ չի ապրել այն գիտակցումով, որ քո պատճառով մարդ է մահացել։ քեզ էր մեղադրում։ Ես այդ մասին մոռացել եմ։ Դու էլ մի մտածի, խնդրում եմ։ Հիմա կարևոր է, որ դու իրեն այդ վիճակում մենակ չթողնես։ Գոր, այս պահին Դիանայի համար էլ կարևոր է, որ հասկանա, որ դու իրեն այդ կարգավիճակում ու հոգեվիճակում չես թողնի։ Սար գլուխս պայթում է, երդվում եմ։ Գոր, դու քերի ես դառնալու։ Պատկերացրու, որ այդ երեխան գալիս է, որ լիքը բան փոխի ու փրկի։ Մարդ չի էլ իմանում ուրախանա, թե ամոթից գետինը մտնի։ Լավ, Սար, տաքսին ինձ է սպասում, ես գնամ, վաղ առավոտ շուտ կգամ քեզ կտանեմ դպարան։ Ես վաղն առավոտյան դպարան չեմ գնալու, պիտի դպրոց գնամ։ Պիտի երեխաներին տեսնեմ ու մտածում եմ, եթե տնօրենը թույլտվություն տա, հենց վաղն էլ ասեմ, որ սկսեն գրել։ Ես քեզ այդ երեխու նկարը կուղարկեմ, որ ճանաչես։ Անունը հիշում ես, չէ՞։ Տաթևիկ Հայրապետյան, անգամ ազգանունն եմ անգիրարել։ Ինչ պետք է անեի առանց քեզ։ Դու առանց ինձ ոչ մի բան էլ մի պատկերացրու կլինի։ Լավ, Գոր, մի քիչ էլ որ այստեղ մնաս, տաքսիդ կգնա արդեն։ Դժվար է քեզնից հեռու գնալ։ Շուտով էլ դրա կարիքը չի լինի։ Չես պատկերացնի ոնց եմ երազում այդ բայի մասին։ Մուննատ ջան, կարող է վաղը մի կես ժամ շուտ դուրս գաս տնից, որ հասցնեմ գամ հետևից հետ։ Դե
Ես արդեն աշխատող տղա եմ, էլի պիտի գործից չուշանամ։ Ինձ էլ թվում էր, որ աշխատես արդեն կպրծնեմ քեզանից։ Այդ իբր չես ուզում, հա, տեսնենք իրար։ Լսի, այն գրազի պահով մտածել եմ ինչ պիտի անես։ Ու ուզում էի հանդիպեինք, որ քննարկեինք, բայց եթե դու փոշմանել ես ու հետ ես կանգնում գրազից, ես էլ քեզ ոչ մի ասելու բան չունեմ։ Դե պատասխանի։ Լավ է, դեպքում կես ժամ շուտ դուրս կգամ։ Ես իմ խոսքից երբեք հետ չեմ կանգնում։ Բարի գիշեր։ Հաջող մուննատ։ Բայց ինչ պիտի ասեմ, ես էլ չգիտեմ։ Էսի չեք դուք սարքե։ Նարինեի հետ ընկերություն ես անում մեջքի հետևում միսակի հետ քնում ես։ Խնդրում եմ, որ մի վարքյան սպասես կբացատրեմ։ Ձեր կտրի ինչ բացատրես։ Բացատրելու բան չկա։ Քեզ թվում է ես ուղեղ չունեմ, որ հասկանամ ես ամեն ինչը։ Ինչ կա բացատրելու։ Այ հիմա պարզա ինչի մաման թողեց գնաց տեղից։ Ու ընդհանրապես ամեն ինչ պարզա դառնում արդեն։ Ինչ ես Սարոյանը քո հետ բաժնում տենց խոսում։ Ես է կանգնած այդ թուքում ուրը կուլ էի տալի քո հետ միասին։ Որովհետև մենակ դու քեզ չես խայտարակարել։ Ինձ էլ հետդ գետինը մտցրեցիր։ Ձյանանը սպանել է Միլինը։ Ձյանան հղի է։ Ես ինչ հաճելի դեմքեր եմ տեսնում առավոտ շուտ։ Հա որ։ Հեսա Ռեբեկան որ դուրս եկավ կհասկանանք հաճելի է թե չէ։ Ախպերս դու մի մտածի, հեսա ես իմ ու Ռեբեկայի հարցերը որ լուծեմ, նենց կանեմ, որ քեզ էլ նորմալ աչքով կնայի։ Տեսնենք, տեսնենք։ Բարև Ռեբեկա ջան, 1000 բարի։ Ոնց հասկանում եմ, լավ չես քնել, հա, տրամադրությունդ ոնց որ բեն չի։ Լավ քնելը ընդհանրապես կապ չունի, եթե առավոտդ անհաջող է սկսում։ Ինպես ոսկի տղեն եկե հասել աստեղ դու ասում ես առավոտդ անհաջող է սկսվել։ Գիտես անհաջողությունը երբ կլինի, երբ որ համ դու կուշանաս գործից, համ էլ ես։ Գնանք։ Հաստորեն իրոք աշխատում ես, հա։ Ես էլ գիտեի այդ մի օրն էր։ Այ ախպեր ասում եմ ես ոսկի տղա եմ, դու չես հավատում։ Գնա որ հասցնես։ Գնացի։ Բարի լույս, Սար։ Բարի լույս էլ կա։ Ո՞նց ես։ Էլ կա։ Ո՞նց ես։ Երեկվանից հետո դեռ ուշքի չեմ գալիս, բայց ուզում էի խոսել հետդ։ Ես հիմա շտապում եմ, բայց երբ գործերս վերջացնեմ, անպայման կհանդիպենք ու կզրուցենք։
Ուղղակի տնից դուրս, որ մեզ ոչ ոք չխանգարի, լավ։ Փաստորեն ամեն ինչ հասկացել ես։ Իհարկե հասկացել եմ, դրա համար էլ ասում եմ, որ դրսում հանդիպենք։ Ես շատ լավ միտք ունեմ։ Լավ, ուրեմն ես էլ կգնամ համալսարան, հետո կհանդիպենք։ Արմանը դրսում է։ Վայ, Էլկա։ Հիմա պիտի sense մուննատ դեմքով ման գաս, հա։ Մի ժամանակ այդ մուննատ դեմքս քո սրտով էր։ Հա, այսինքն հիմա ուզում ես տենց անել, որ իմ սրտով լինի։ Ինչ ես տենց նայում։ Ես քեզ չեմ ասել, որ տենց խիստ հայացքներից չեմ վախենում։ Համ էլ ես ոչ մի բան չեմ ասել, ինչ ասել ես դու ես ասել։ Արամ, այսօր ընդհանրապես տրամադրություն չունեմ։ Կլինի ասես ինչ պետք է անեմ ու գնամ։ Այսինքն ինչ պիտի անեմ։ Գրազը իբր մոռացել էիր, հա։ Ախ, գրազը։ Չէ, դե ոնց պիտի մոռանայի։ Դե ուրեմն ասա։ Բայց հաստատ կանես։ Կտեսնենք։ Չէ, տենց կտեսնենքով չի լինում։ Գրազը մնում է գրազ, եթե ասել ես, պիտի անես։ Ես շատ լավ գիտեմ ինչ եմ ասել, ու եթե ասել եմ, ուրեմն կանեմ։ Հիմա խնդրում եմ ասա ինչ ես մտածել։ Շուտ ասա, անեմ, գնամ, վերջացնեմ։ Ինչ եմ մտածել։ Մտածել եմ։ Եվ Կդառնաս ընկերուհիս։ ի՞նչ։ Դե, չէ, դե ձևական, ժամանակավոր, սիմվոլիկ։ Ուղղակի ես ուրիշ մարդ չունեմ, որ կարողանամ ինչ-որ բան խնդրել։ Դու լավ ես ընդհանրապես։ Հա, հələ որ հա։ Ես էլ արդեն քեզ էի զանգում։ Ոնց ես։ Որ գալիս ես ու ինձ գրկում ես, արդեն շատ լավ եմ լինում։ Դասի ես գնում։ Հա, սպասում եմ ընկերուհիս կա։ Էն ընկերուհիդ Արման, քեզ ինչ եղավ։ ինձ այդ աղջիկը ընդհանրապես դուր չի գալիս։ Ինչի։ Տենց։ Որովհետև 10 րոպեվա մեջ 20 անգամ այդ տղու անունն է տալիս մոտդ։ Էրուի։ Հա դու կես անում։ Արման, քո համար ամենակարևորը ինչի թե ես ինչ եմ զգում։ Ես էլ բացի քեզնից ուրիշ ոչ մեկի չեմ նկատում։ Էտա չէ ամենակարևորը։ Հա, դա կարևոր է։ Բայց ես համալսարանում տղերքի հետ արդեն խոսել եմ։ Դրանք քեզանից հեռու կպահեն, մինչև ես օրվա մեջ կգամ։ Արման, չանես տենց բան, խնդրում եմ։ Էլկա, ես գազան չեմ։ Ընդամենը այդ տղու հետ մի երկու բան կխոսամ ու վերջ։ Ոչ մեկ չի իմանա հանգիստ է։ Ես չեմ հասկանում, դու քեզ ում տեղ ես դրել։ Երկու անգամ դեմքիդ ժպտացի, գիտես քեզ կարաս ավելորդություններ թույլ տաս։ Լսի, կարող է 2 վայրկյան դադար տաս ու թողես խոսեմ ես էլ։ Ես առիթից օգտվող մարդ չեմ ու հավատա, եթե առիթից օգտվող լինեի, լիքը անգամներ դրա հնարավորությունն եղել է ու ես չեմ արել։ Այսինքն Հիմա տես, մի աղջիկ կա, որ սկսել է դուրս գալ։ Ուղղակի հենց ձևեր է թափում, չի ուզում խոստովանի, որ ինքն էլ ինձ է հավանում։ Հիմա ես չեմ ուզում իրան ասեմ դրա մասին, որ դիտավորյալ չսկսի իրան հեռու պահել ու ուզում եմ, որ դու ինձ օգնես այդ հարցում։ Նայ, եթե դու չանես, ինձ չօգնես, այդ գրազի շրջանակներում հա ու ոչ մի բան չի փոխվի, բայց որ անես էլի գրազի շրջանակներում հա ուզում ասեմ, որ օգնես դրա մասին ոչ մեկ չի իմանալու, որ չօգնես դրա մասին էլ ոչ մեկ չի իմանալու ու նենց ես նայում խառնվել եմ իրար։
Եթե հավանում ես, գնա ասա, ես ինչ կապ ունեմ այդ ամեն ինչի հետ։ Քեզ թվում է ես այդքան բանը չեմ ֆայմել, չէ, ֆայմել եմ։ Ուղղակի չեմ ուզում մնենց անեմ, որ իր մոտ տենց ամեն ինչ բարձ լինի, էլի։ Ուր գնում եմ դիմացս է դուրս գալիս, ես էլ արդեն որեոր դեպքն է։ Իսկ դու էլ գիտես, որ պատահական բաներ չեն լինում։ Ինձ ու քեզ էլ մի քանի անգամ իրար հետ տեսել է, ու եթե հավատա, որ ընկերուհիս ես, ինձ թվում է կհանձնվի։ Հիմա կարող է քեզ թվա, թե ինչի համար եմ այսքանը քեզ ասում, ասեմ, Մուննատ ջան։ Ջանն էլ հետն է։ Հա, որ ինքը տեսնի ինձ ու քեզ, որ մենք ընկերություն ենք անում, կսկսի խանդել։ Ու որ սկսեց խանդել, նորից եմ ասում, հաստատ կսկսի հանձնվել։ Կզգա, որ ինձ կորցնում է ու սառույցը տեղից կշարժվի, կվախենա, որ ինձ կարող է կորցնել։ Ես տենց բան չեմ անի։ Ինչի՞։ Որովհետև քո ասածը անմտություն է։ Անմտություն է, թե չես ուզում քո ձեռքով ինձ տաս ուրիշին։ Երեք անընդհատ ուզում էի զանգել, բայց Ռեբեկան կողքսեր չկարողացա։ Հա, տենց էլ մտածեցի, դրա համար ոչ զանգեցի, ոչ գրեցի, որ հանկարծ քեզ վատ դրության մեջ չդնեմ։ Իդեպ քրոջդ առավոտյան տեսել եմ, նենց մի հատ հայացքով նայեց, եթե աչքերը կրակելու հատկություն ունենային, ես արդեն գնդակահարված կլինեի։ Արման, ես չգիտեմ ինչ է լինելու։ Ես չգիտեմ ինձ ինչ անելու Ռոբեկան։ Երեք արդեն բռնվում է, գիտես, չէ՞։ Սարան ուղղակի օգնեց ինձ։ Սարան լավ էլ հասկացել է, որ մենք հաշտվել ենք, ուղղակի բան չասեց։ Դե ուրիշ դեպքում կասեի, որ բանի տեղ մի դիր մի մտածի, բայց Ռեբեկային պետք է ժամանակ տանք։ Մենակ թե դու հետս լինես, ամեն ինչ դիմանալու է։ Էլկա։ Ոյ, հեռախոսս եմ մոռացել, հեսա կգամ։ Գնասը հեռախոսը ձեռքում էր, շատ ման չգա։ Մի ծիծաղի քրոջս վրա։ Արման, կտեսնեմ։ Հա, ինչ անեմ։ Որ կողքսես կամ պետքա պաչեմ, կամ պետքա գրկեմ, դու մտածի։ Իբր ինչ ասեցիր։ Բայց ինչ ասեցի։ Իսկ դու սխալ բան չեմ ասել։ Ընկերներ ենք, չէ՞։ Կարաս օգնես։ Իսկ եթե չես օգնի, ուրեմն արդեն ես գիտեմ ինչ կմտածեմ։ Ես ուղղակի չեմ ուզում քո այդ մանկական խաղերի մեջ մտնեմ, թե չէ ինձ ընդհանրապես չի հետաքրքրում դու ում հետ կլինես։ Հա։ Չի հետաքրքրում։ Քեզ թվում է չնկատեցի, որ ասեցի մի աղջիկ կա, որ հավանում եմ, ոնց շփոթվեցիր ու խառնվեցիր իրար։ Քեզ թվում է ես չեմ հասկացել, որ ես էլ քեզ եմ դուր գալիս։ Լսի, դու քեզ ում տեղն ես ընդհանրապես դրել։ Կարաս մի հատ երկնքից իջնես։ Մի երևակայի քեզ։ Հա, այդ դեպքում, բա ինչի չես օգնում, եթե կարաս օգնես։ Ինձ թվում է, որ եթե ըստ քո ասացի, ուրեմն դու պիտի ավելի ուրախ լինեիր, որ իմ կողքին մի աղջիկ հայտնվեր, ես էլ քեզ հանգիստ թողնեի։ Գիտես ինչի։ Որովհետև դու էլ ամենասովորական, ամենաստանդարտ տղան ես, քառակուսի մտածելակերպով։ Ես հիմարի նման քեզ թողեցի, որ դու մոտ գաս ինձ, ես եմ մեղավոր, որովհետև ես մտածում էի, որ դեռ կա մաքուր ընկերություն, մաքուր հարաբերություններ, բայց գորը շատ ճիշտ էր ասում, որ չէր թողնում ես քո հետ շփվեի։ Բայց ոչինչ, ես հիմա էլ կարող եմ այդ սխալը ուղղել։ Մի րոպե, ինչ սխալ ուղղելու մասին ես խոսում։ Ուրեմն լսի քեզ ինչ եմ ասում։ Այսուհետ ես ընդհանրապես չեմ ուզում լսել քո մասին, չեմ ուզում քեզ տեսնել։ Այսքանը։ Չէ, չի լինի տենց։ Լավ էլ կլինի։ Չէ, դե լավ, արի խոսանք, հասկանանք իրար, ես չէի ուզում քեզ նեղացնել։ Հաջողություն։ Ասում եմ սպասի մի րոպե։ Ուզում ես հանգիստ թողնեմ, կթողնեմ։ Հանգիստ եղի։ Բայց հիմա դու շատ ուշադիր կլսես ինձ։ Բնավորություն ես դարձրել ասելիքդ տենց մուննատ դեմքով ու ջղային տոնով ասել ու գնալը։ Չէ, տենց չի լինի։ Հիմա դու շատ ուշադիր կլսես ինձ։ Դու չես զգացել, որ մարդիկ Ռեբեկա քո հետ խոսալուց հազար անգամ մտածում նոր են խոսում։ Գիտես ինչի, որովհետև չեմ պատկերացնում դու երբ կարողա պայթես։
Գիտես դու ինչի ընկերներ չունես։ Որովհետև ընկերների հետ շփվելուց չեն մտածում նոր խոսում, հազարը չեն չափում նոր խոսում։ Որովհետև ընկերոջդ հետ խոսալու ընթացքում կարաս հանգիստ սխալվես, ու դա նորմալ է, որովհետև ընկերդ ամեն պարագայում մեկա քո կողքին է լինելու։ Դու քո հետ հանգիստ չես, մնացածից էլ ինչ ես ուզում։ Վերջապես կարաս հասկանաս, որ ես 2 րոպե տևող կյանքում մենակ պայքարը չի, որ առաջնային է։ Երիտասարդ աղջիկ ես։ Սիրուն կյանքդ քո առաջ է, իսկ քո մեջ արդեն կյանքը մարում է։ Ես հասկանում եմ, որ հիմա իմ ասածները քեզ կարան ցավացնեն, բայց ինչ որ մեկը քեզ պիտի լինի, չէ՞ որ ասի ուշքի արի Ռեբեկա։ Անընդհատ դու քո հետ կռիվ ես տալիս, քեզ զրկում ես ամեն ինչից, բայց դու չես զգում, որ հիմա է քո սիրուն կյանքը։ Անընդհատ, չգիտեմ, ինչ որ չոր հաշվարկների մեջ ես, ճիշտը, սխալը, տենց չի։ Կամ դու մտածում ես, ես քեզ պետք է հավատամ, որ դու մտահոգվում ես Նարինեի մասին, անհանգստանում ես իր համար, հա? Շատ սրտաճմլիկ տեքստեր ես ասում, բայց դու ինչքան հնարավոր ու անհնարին ձև կա, այդ կնոջը մեջքից խփեցիր։ Հետո էլ երևի գնացել ես արջի ընկերություն ես խաղացել մոտը, ինչը քեզնից հեռու չի, շատ նման է քեզ։ Գոր։ Գիտես ինչի մինչև վերջ չեմ խորանում այս պատմության մեջ, որտեվ արդեն վերջի կաթիլն է մնացել։ Այդ կաթիլն էլ որ թափվեց, ես արդեն լիովին կմոռանամ քո մասին ձյաննա։ Դու չես հասկանում, որ մենակ քեզ չես խայտարականում։ Ինձ էլ ընենց ես արել, որ գլխի կոր այսենց կանգնում եմ իրանց մոտ։ Ոնց ուզում հետս խոսում են։ Ու այն մարդիկ, ովքեր դրա իրավունքը ընդհանրապես չունեն, ես իրանց այդ իրավունքը չեմ տվել։ Ձյան, ես ամեն ինչ իմացել եմ։ Նարինեի հետ խոսացինք ու ինքը ինձ ամեն ինչ պատմեց։ Չգիտեմ էլ ոնց արձագանքեմ։ Եթե այս ամեն ինչը չլիներ, ես աշխարհի ամենաերջանիկ մարդը կլինեի, որ քեռի եմ դառնում։ Բայց հիմա մի տեսակ ամեն ինչ խառնվել է իրար։ Ուզում եմ, որ դու իմանաս, ինչ էլ եղած լինի, եթե իմ կարիքը ունենաս, ես քեզ անպայման կօգնեմ։ Չեմ ասում հետ արի, որովհետև մտածում եմ ճիշտ ես արել, որ գնացել ես։ Բայց ինձ անպայման քո հասցեն ուղարկի, կսպասեմ։ Հիմա խնդրում եմ ասա ինչ ես մտածել։ Շուտ ասա, անեմ, գնամ, վերջացնեմ։ Ինչ եմ մտածել։ Մտածել եմ։ Կդառնաս ընկերուհիս։ Ինչ։ Անընդհատ դու քո հետ կռիվ ես տալիս, քեզ զրկում ես ամեն ինչից, բայց դու չես զգում, որ հիմա է քո սիրուն կյանքը։ Անընդհատ, չգիտեմ, ինչ որ չոր հաշվարկների մեջ ես, ճիշտը, սխալը, տենց չի։
Ալո, Գոր։ Ոնց է իմ Սարան։ Շատ լավ ու շատ հուզված։ Հենց հիմա դպրոցի մոտ եմ, արդեն ներս եմ մտնում։ Ամեն ինչ մեր ուզածով է լինում, չէ։ Գոր արդեն եղել է։ Խնդրում եմ, այդքան մի մտահոգվի, ես ամեն ինչ կանեմ։ Դե լավ, ես արդեն ներս եմ մտնում, հետո կխոսենք։ Լավ։ Ալո, Բարի օր ախպերս։ բարև Արամ ջան։ Լավ ես։ Որ իմացել եմ գործի ես անցել, իհարկե լավ եմ։ Տեսնենք ինչքան կտևի։ Գոր ջան, Հայկոն էր զանգել այսօր։ Ինչ ա եղել, այս ժամին քնած չի ախպեր հետ։ Եթե ժամանակ կունենաս գործից հետո կարանք հանդիպենք։ Այս տոնը դուրս չի գալիս, ասա տեսնեմ ինչ ա եղել, ամեն ինչ կարգին, հա։ Չէ, կարգին չի Գոր, բայց պիտի իրար տեսնենք գործից հետո, եթե հարմար կլինի ես կգամ քո տուն, կամ չգիտեմ ինչ-որ միտեղ կհանդիպենք։ Արի կսպասեմ։ Լավ։ Ռեբեկա, ավարտեցիր։ Ինչ։ Ասում եմ, եթե ավարտեցիր, ֆայլերը ինձ ուղարկի։ Չէ, ճիշտն ասած դեռ չեմ էլ սկսել։ Լավ ես, Ռեբեկա։ Հա, հիմա ամեն ինչ կանեմ։ Սուրճ կուզեք։ Արամ։ Այդքան երկար ժամանակ էլ չի անցել, բայց ոնց որ լրիվ ուրիշ մարդ նստած լինի դիմացս։ Ինչ ա եղել։ Այսքան ժամանակվա արածս լրիվ ջուրը գցեցի։ Ինչ ես արել։ Նեղացրել եմ Ռեբեկային։ Դե ինչ անեմ հիմա, ես էլ չէի ուզում, ուղղակի ստացվեց։ Այսքան ժամանակ ինչ որ չէի ասել, ամբողջը մի անգամից ասեցի։ Լավ բան չասեցիր։ Գիտեմ։ Բայց պետք է մի բան մտածես։ Արամ, Ռեբեկան շատ սկզբունքային աղջիկ է ու ինքը իր ոտքով հետ չի գա։ Կարա ընդունի, որ դու ճիշտ ես, կարա համաձայնվի այդ ամեն ինչին, բայց ոչ կխոստովանի, ոչ էլ հետ կգա։ Նենց որ ախպերս պետք է մի բան մտածես ու անես։ Ախպերս իրան ոչ մեկ չի պատրաստում լսել։ Ինքը երբեք չի անում կամ ասում են ինչ ուզում է։ Մի օր պիտի սովորի, թե չէ։ Ուզում ես սովորացնես։ Հա, ինչի՞ չէ որ։ Դե ուղղակի եթե մի անգամ արդեն առանց հումորի խոսելս հետո ու այս վիճակն է ստեղծվել, մի տեսակ չեմ պատկերացնում։ Սխալ բան չեմ ասել, ուղղակի սրտից դարդ է եղել, որ աչքերը լցրել էր։ Բա դու գործի չես։ Բայց ավտանեմ, ով էլ աշխատելուց խոսա։ Գործի եմ ուղղակի այսօր չեմ գնալ։ Լավ չի։ Սար։ Գոր, երեխեքն արդեն սկսել են գրել։ Տաթևն էլ է գրում բոլորի հետ միասին։ Տնօրենն ասում է, որ երեխեքը շատ ոգևորված են։ Գոր, պայմանավորվել եմ, որ հաղթողին կամ հաղթողներին հրավիրելու ենք տպարան։
Դե մտածում եմ այդպես կկարողանանք մտերմանալ։ Շատ լավ ամեն ինչ ապրես։ Շատ լավ բան ես մտածել։ Դե լավ գոր, այստեղից դուրս գամ մնացածը հետո կխոսենք, չեմ ուզում ինչ-որ մեկը լսի։ Լավ, սիրում եմ քեզ։ Ես էլ քեզ։ Իբր այդ ինչ գռազա, որ եկել եք։ Կամ այդ ինչ ցանկություն ես մտածել։ Չգիտեմ։ Այդ պայն մտքովս ուրիշ ոչ մի բան չանցավ, դրա համար ասացի կդառնաս ընկերուհիս։ Հետո սկսեցի մի կերպ իմ ասացի ցանկից դուրս գալ։ Բա որ ինքներ ու համաձայնվեց։ Ասեր հա կդառնամ ես քո ընկերուհին։ Ու որտեղից էիր գտնելու դու այդ հորինված աղջկան։ Գիտես, ես գիտեմ։ Իսկ ոնց իմանանք ուր է կամ հասավ տուն թե չէ, որ գնաց մի քիչ լավ վիճակում չէր։ Ինչի՞ չես գնալու հետևից։ Ամեն օր գնում էիր ու աշխատանքից բերում էիր տուն։ Չէ, այսօր թող մնա մի քիչ հանգստանա։ Դե լավ, ինձ կներես, ես արդեն պետքա դուրս գամ, տպարանում մի քիչ գործեր ունեմ։ Ապրես որ եկար ախպերս։ Գորջան, եթե տանն ես, գալիս եմ։ Դու չես զգացել, որ մարդիկ, Ռեբեկա, քո հետ խոսալուց 1000 անգամ մտածում նոր են խոսում։ Գիտես ինչի, որովհետև չեմ պատկերացնում դու երբ կարողա պայթես։ Գիտես դու ինչի ընկերներ չունես։ Որովհետև ընկերների հետ շփվելուց չեն մտածում նոր խոսում, 1000-ը չեն չափում նոր խոսում։ Որովհետև ընկերոջդ հետ խոսալու ընթացքում կարաս հանգիստ սխալվես, ու դա նորմալ է, որովհետև ընկերդ ամեն պարագայում մեկա քո կողքին է լինելու։ Դու քո հետ հանգիստ չես, մնացածից էլ ինչ ես ուզում։ Վերջապես կարաս հասկանաս, որ ես 2 րոպե տևող կյանքում մենակ պայքարը չի, որ առաջնային է։ Հա, փուջուրս։ Ոնց ես։ Այ որ զանգում ես արդեն շատ լավ է։ Արման, ես դասերս վերջացրել եմ արդեն։ Բա ինչի ես նոր ասում։ Լավ, սպասի արդեն գալիս եմ։ Չէ, մի արի։ Ես պետքա Սարային տեսնեմ, իրար հետ պայմանավորվել ենք, պետքա սալոն գնանք։ Ես կվերջացնեմ, քեզ կզանգեմ, եթե հարմար լինի, կպայմանավորվենք կգաս։ Լավ։ Համալսարանում ամեն ինչ նորմալ էր։ Հա, ամեն ինչ կարգին էր։ Գիտես, այսօր Էրիկը ինքնական գնացել էր ու լսարանի մյուս ծայրում էր նստել։ Ընդմիջմանն էլ ինձ որ տեսնում էր, լրիվ հակառակ կողմ էր գնում։ Չգիտեմ ինչ էր եղել։ Արման, բայց դու ո՞նց ես վախեցրել այդ տղային։ Անհարմար է, մի լսարանում ենք, չես սովորում։ Չեմ վախեցրել էլ կա։ Ուղղակի հանգիստ բացատրել եմ։ Իսկ կլինի դու ընդհանրապես չկենտրոնանաս այդ տերոյի վրա, ուր գնաց, ինչ արեց, ոնց խոսեց։ Արդեն իրոք ջղայնանում եմ։ Իսկ ինձ դուր է գալիս, որ դու ջղայնանում ես։ Էլ կա։ Դե լավ, վերջ։ Դե դու հիմա գնա, ես էլ մտնեմ Սարոյանի մոտ, որ հասցնեմ գամ ձեր հետևից։ Լավ, բայց կգաս, չէ՞։ Ես քեզ շատ եմ կարոտել։ Այսքանից հետո ձև ունեմ չգալու։ Չունես։
Բարև։ Բարև։ Լավ ես։ Ավելի շատ անհանգստացած։ Աղբորդ էլ ուզում էի զանգի, են էլ կապից դուրս էր եկել։ Հիմա ասա տեստեմ ինչ ա եղել։ Հայկոն էր զանգել, ասեց, որ անպայման քեզ ասեմ։ Ինչ ասես։ Գորեն նախկին ընկերուհիդ Եվանա դուրս եկել բանդից։ Ասում որ քո մասին է հետաքրքրվում։ Արդեն մի քանի տեղ հարցուփորձ է արել ու համել ասում որ իրան նման չէր։ Ոնց որ ինչ-որ բան կա մտքին։